Անցնող շաբաթվա բանակային անցուդարձի հիմնական իրադարձություններով զինուժն է եթերում։ Ես Դավիթ Դավթյանն եմ, բարի երեկո։ Եվ այսպես նախ այն ամենը, ինչի մասին կպատմենք ու կցուցադրենք համառոտ ու մեկ տեսաշարով։ Նախապատրաստական վերջին աշխատանքները ձմեռային զորակոչին ընդառաջ պաշտպանության նախարարի գլխավոր հանձնարարականը գործընթացը կազմակերպել արդար ու թափանցիկ։ ԵՍՄ-ի առաջին մասնակիցները Հանրապետության զինվորական կոմիսարիատներում ակտիվ կերպով ընդունում է ծրագրին գրանցվելու դիմումների ընդունումը։ Զորակոչին ընդառաջ աշխատանքն է սկսել քաղաքացիների դիմում բողոքները քննարկող հանձնաժողովը, վիճահարույց որևէ խնդիր դուրս չի մնա իրավաբանների ու բժիշկների ուշադրությունից։ Բանակային տարվա ամփոփումը հայկական երկու հանրապետություններում զորամասերում ընդանում են այս տարվա վերջին վարժանքներն ու ստուգումները։ Եվ հատուկ ռեպորտաժ առաջին գծից դիրքերում ամանորին պատրաստվում են ոչ միայն տոնական տրամադրությամբ, այլև ուժեղացված զգոնությամբ։ Տոներին ընդառաջ զինված ուժերն ամփոփում են տարին վերադասին ներկայացնում կատարած աշխատանքի հաշվետվություններն ու գրանցած արդյունքները։ Վերջին օրերի զինվորական գլխավոր թեման օրերանց մեկնարկող ձմեռային զորակոչն է։ Նախորդին պաշտպանության նախարարությունում զորակոչային հանձնաժողովի նիստ է գումարվել, որտեղ ամփոփել են ամառային զորակոչի արդյունքներն ու խոսել ձմեռայինի հետ կապված անելիքների մասին։ Զորակոչը համապետական գործընթաց է, որին մասնակցում են պետական մի շարք գերատեսչություններ, իրավապահ կառույցներ և տեղական ինքնակառավարման մարմիններ։ Ընդ որում այս զորակոչն առանձնահատուկ է, առաջին անգամ զինակոչիկներին առաջարկվում է ծառայությունն անցկացնել ԵՍՄ ծրագրով։ Մեծարգու պարոնակ նախարարներ, հանրապետական զորակոչային հանձնաժողովի հարգելի անդամներ, պարոնակ գեներալներ, սպաներ, հարգելի մարզպետներ, տիկնակ և պարոններ, գլխավոր զինվորական կոմիսարն առաջին զեկուցողն է, ներկայացնում է ամիսներ առաջ իրականացված ամառային զորակոչի արդյունքները։ Մանրամասները հրապարակման ենթակա չեն։ Գեներալ Մուրադյանը հայտնեց, որ իրենց առջև դրված խնդիրները կատարել են, գործընթացն իրականացրել են պատշաճ և սահմանված ժամկետում։ Զորակոչի ընթացքում հստակ և կազմակերպված աշխատեցին հանրապետական հավաքականում պաշտպանության նախարարի հրամանով ստեղծված աշխատանքային բոլոր խմբերը և հանձնաժողովները։ Զինվորական կոմիսարը տեղեկացրեց, որ տարածքային զինկոմիսարիատների գրեթե հիմնական մասում ներդրվել է զինապարտների գրանցման էլեկտրոնային համակարգ, որը հնարավորություն է տալիս գործընթացն իրականացնել ճշգրիտ և առանց շեղումների։ Ձմեռային զորակոչը էլ ավելի կազմակերպած և արդյունավետ իրականացնելու համար տարածքային զինվորական կոմիսարիատներում կատարվել են անհրաժեշտ նախապատրաստական բոլոր աշխատանքները և պատրաստ են զորակոչի անցկացման։ Եվ անցում առաջիկա զորակոչին վերաբերող հարցերին զինկոմիսարը ներկայացրեց իրենց կատարած նախապատրաստական աշխատանքը։ Պաշտպանության նախարարի տեղակալն առանձնացրեց պաշտպանական ոլորտին վերաբերող օրենսդրական նոր փաթեթի հնարավորությունները։ Զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոխվել է նաև բնակավայրին մոտ ծառայելու արտոնություն տրամադրելու կարգը։ Ազատման հիմքերից հանվել են զինվորական ծառայության պարտականությունների կատարելիս կամ Հայաստանի Հանրապետության պաշտպանությանը մասնակցելիս զոհված հայր, մայր, քույր, եղբայր ունեցող և ընտանիքի միակ արուզավակը հանդիսանալու հիմքով զինվորական ծառայությունից ազատվելու իրավունքը, որի փոխարեն նման կարգավիճակ ունեցող անձանց համար նախատեսվել է մարտական հերթապահության մեջ չընդգրկվելու, ինչպես նաև յուրաքանչյուր 6 ամիսը 1 հինգորով արձակուրդ ստանալու իրավունքը։ Օրենսդրական փոփոխությունները վերաբերում են ոչ միայն երկամյա պարտադիր ժամկետային ծառայությանը։ Նոր օրենքը սահմանում է նաև պարտադիր զինծառայության այլ ընտրանքային եղանակներ, որոնցից առաջինը կներդրվի առաջիկա զորակոչի ընթացքում։ Մայրաքաղաքի և մարզերի բազմաթիվ երիտասարդներ որոշել են պայմանագիր կնքել պաշտպանության նախարարության հետ և ծառայել ԵՍՄ ծրագրով, օգտվելով սահմանված արտոնություններից և պատվավճարից։ Շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության զորակոչի շրջանակներում քաղաքացիական բնույթի պայմանագրի հիման վրա 3 տարի ժամկետով պարտադիր զինվորական ծառայություն անցնել է։ Ամսական կտրվածքով 2 շաբաթ ժամկետով մարտական հերթապահության ներգրավվելը, 1 շաբաթ զորամասում պատրաստության ծրագիր անցնելը և 1 շաբաթ արձակուրդ ստանալը։ Ամսական 35,000 դրամ չափով դրամական ապահովություն վճարելը։ Ծառայության ավարտից հետո 5 միլիոն դրամի չափով պատվավճար ստանալը, որի տնօրին մանկարգ և ուղղությունները սահմանվելու են կառավարության որոշմամբ։ Զորակոչային հանձնաժողովի նիստին ներկայ էին պաշտպանության նախարարը, զինված ուժերի բարձրաստիճան սպաներ, գերատեսչությունների և իրավապահ մարմինների ղեկավարներ և մարզպետներ։ Նախարար Սարգսյանն ընդգծեց, որ համատեղ աշխատանքի առանցքում գործընթացի թափանցիկ և անկողմնակալ իրականացումն է, ամփոփելով ամառային զորակոչի արդյունքները և նախանշելով շաբաթներ անց մեկնարկող ձմեռային զորակոչի անելիքները, Վիգեն Սարգսյանը մի շարք հանձնարարականներ տվեց գործընթացին մասնակից կառույցների ղեկավարներին
ղեկավարներին եւ ներկայացուցիչներին տարածքային զինկոմիսարիատներում եւ հանրապետական հավաքականում իրականացվող աշխատանքները սահմանված կարգով կատարելու համար։ Հանրապետության զինկոմին եւ ԿԱԶ զորավարական վարչության պետին խնդրում եմ ստուգել պատրաստությունը եւ բոլոր այն խնդիրները, որ այնտեղ լուծվում էր նախորդ զորակոչից սկսած, շարունակել որակով կատարել։ Առաջինը սնունդի կազմակերպումը բոլոր նորակոչիկների համար։ Վիգեն Սարգսյանը հայտնեց, որ այս զորակոչի ընթացքում կկազմակերպվի նաև զինակոչիկներին սոցիալական քարտեր տրամադրելու գործընթացը, ովքեր չունեն, կստանան մեկնման օրը ժամկետային հասանելի ամենամսյա գումարը բանկային քարտով ստանալու համար։ Պետք է խնդրեմ տեխնիկական հնարավորություն ստեղծենք այն նորակոչիկները, որոնք սոցիալական քարտ չունեն, հավաքականում սոցիալական քարտ հատկացնենք իրենց տեղում։ Դա մեզ պետք է, որովհետև մեր բոլոր նորակոչիկները այսուհետ ստանալու են բանկային քարտեր եւ իրենց վճարումները ստանալու են բանկային քարտի միջոցով։ Նախարար Սարգսյանը խոսեց ոչ միայն զորակոչի, այլև նույն ժամանակահատվածում իրականացվող զորացումների մասին, ընդգծելով, որ զինուժի համալրումը բարձր մակարդակով իրականացնելուն զուգահեռ պետք է ժամանակին զորացրել երկու տարին լրացած զինծառայողներին, առանց մեկ օր ավելի պահելու զորամասում։ Նախարարը շեշտեց, ցանկացած ուշացում եւ ահազանգ հայտնվելու է իր ուշադրության կենտրոնում։ Դավիթ Դավթյան, Արթուր Ղարիբյան, Վոլոդյա Տերասվածատրյան, զինուժ։Զորակոչային հանձնաժողովի նիստին մանրամասն քննարկվել են նաև «Ես եմ ծրագրի» գործարկման հետ կապված խնդիրները։ Ծրագիրը նոր է եւ լրջագույն նախապատրաստական աշխատանք է ենթադրում, մանավանդ որ մասնակցության հայտ արդեն իսկ մեծ թվով երիտասարդներ են ներկայացրել։ Նրանք կծառայեն 3 տարի, որի ընթացքում ուսումնական փուլից հետո ամսվա 1 շաբաթը կանցկացնեն տանը, 1 շաբաթը զորամասում եւ 2 շաբաթը մարտական հերթապահության մեջ։ Իմ գործընկեր Ներսես Իվանյանն է զրուցել ծրագրին գրանցված առաջին տղաների հետ։ Շաբաթը 7 օր առավոտյան ժամը 10-ից մինչև 3:20-ը Արման աշխատում է Երևանի հանրախանութներից մեկում։ Ընտանիքի միակ զավակը 13 տարեկանից գումար է վաստակում խնամելու համար միայնակ մորը։ Մեկ ամիս անց Արմանը զորակոչվելու է բանակ։ Տարածքային զինկոմիսարիատում առաջիկա զորակոչին ընդառաջ մեկ անգամ ևս ստուգեցին նրա անձնական գործն ու առողջական վիճակը, ներկայացին ժամկետային պայմանագրային զինծառայության այլընտրանքային տարբերակը։ Իմ թղթերի մեջ կար ծրար, աշու ծրագիր, ինքը ալբոմի տեսքով էր, դրածեր իմ թղթերի մեջ։ Իսկ ներկայացին ասին ծանոթ եք «Ես եմ ծրագրի» ասի ոչ։ Զինկոմիսարիատի աշխատակիցները Արմանի հանգամանալիս բացատրեցին «Ես եմ ծրագրի» բոլոր առավելությունները։ Առավոտից 3 օր աշխատելու փոխարեն զինծառայության ավարտին բոնուսային 5 միլիոն դրամ փաթեթով սեփական բիզնեսը հիմնելու բացառիկ հնարավորությունը որոշիչ եղավ Արմանի ընտրության հարցում։ Պակաս կարևոր չէր նաև միայնակ մորը ամիսը մեկ տեսակցելու և այդ ընթացքում նրան աջակցելու հնարավորությունը։ Լավ ծրագիր է, ասենք կասեմ, հարմար մենակ ինչի համար, կարոտը չի զգացում, երկրորդը ես գնում եմ նախին պարտքը կատարելու ու ընդենց կարոտը բացեմ, որ չի զգացում, նաև ես իմ պարտքս եմ տալի իմ հայրենիքին։ Արմանը միակ զինակոչիկը չէ, որ նախընտրել է ժամկետային զինծառայության «Ես եմ» տարբերակը։ Զինկոմիսարիատում հանդիպեցինք նաև Դավիթին ու Սարգսին։ Երկուսն էլ ծանրու թեթև էին առել տարբերակները, երկուսն էլ ընտրել էին իրենց համար ճիշտ լուծումը։ Ինձ գրավեց այն հանգամանքը, որ 4 ամիս ու կես ենք ընդհանրապես ծառայելու, բայց լիքը ուրիշ բաներ կա դրա հետ մեկտեղ։ Ամենաշատը դուր եկա, որ կարող եմ տուն ձեռք բերեմ, եթե շանսը կա, քիչ օգտագործեմ։ «Ես եմ» ծրագրով զինծառայության տարբերակն է նախընտրել նաև մհերը։ Պետհամասարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետի ուսանողը նկատում է, այս կերպ ոչ միայն իր պարտքը կտա հայրենիքին, այլև կվաստակի ուսման համար անհրաժեշտ ամբողջ վարձավճարը։ Բոլորս էլ ենթակա ենք պարտադիր ծառայության, դա անհրաժեշտությունն է մեր պարտականությունը։ Այս ծրագրով անհրաժեշտ եւ պարտականը համատեղվում է նաեւ շահավետի հետ, քանի որ բացի ֆինանսական միջոցներից ես նաեւ հաճախ լինելու եմ տանը, չեմ կարոտի, հետեւաբար իմ առօրյա գործերով էլ կարող եմ զբաղվել, հետեւաբար այս ծրագիրը շատ շահավետ է եւ ընդամենը 1 տարի ավել ծառայությունը ոչ միական բան չի փոխում։
Մհերի ընտրությունն ու ես եմ ծրագրի բացառիկ հնարավորությունները ողջունում են նաև նրա հարազատները, որոնց համար ծրագրի դրույթներից ամենակարևորն ու վճռորոշը յուրաքանչյուր ամիս զավակին տեսակցելու և կարոտը մեղմելու հնարավորությունն է։ Ծնողները ամեն ինչ անում են, որ շուշուտ գնան, տեսնեն, գան։ Այս դեպքում ինքն է գալի, ավելի ողջունելի է, ավելի շուշուտ կգա, շուշուտ կտեսնենք։ Բացի այդ, շատ կարևոր է, որ մենք գիտակցված գնում ենք սահման, այսպես են բոլորն էլ պետք է դիրքեր բարձրանք, դա մեր պարտականությունն է, եթե անհրաժեշտ է, վերջ, պետք է անենք, մենք դա անում ենք գիտակցված, եթե անհրաժեշտ է, նույնիսկ ավելի երկար, ոչ մի խնդիր չկա։ Զրակոչին ընդառաջ օրեցօր ավելանում են ԵՍՄ ծրագրով ծինծառայության անցնելու պատրաստակամություն այդնաս տղաները, քանի որ առաջարկվող առավելությունները ակնհայտ են, բարեկեցիկ ու արժանապատիվ ապագայ համար ստեղծվող հիմքը շոշափելի։ Ինչ վերաբերում է առաջիկա ծինծառայությանը, բոլորն են ծառայության են մեկնում բարձր տրամադրությամբ և հայրենիքը պաշտպանելու մեծ ցանկությամբ։ Ես պատրաստ եմ գնամ ու վերցնեմ ձենք ինձ ձեռքը ու պատասխանեմ, ասենք, պաստին ու պաշտպանեմ հայրենիքը, որտեղ ամեն ինչ ընկերները ամեն ինչ սկսում եմ ցամանից։ Ինչքան վստա գնանք, այնքան ավելի լավ կանցնի մեր ծառայությունը։ Ես համոզված եմ, որ բոլորս էլ անփորձանք գնալու ենք հետ գանք։ Ներսես Իվանյան, Վոլոդյա Տերաստվածատերյան, Զինուժ։ Ես Արմենն եմ։ Այս ձմռանը զորակոչվելու եմ ազգային բանակ։ Առաջարկող զինծառայության ծրագրերից ընտրել եմ ԵՍՄ տարբերակը։ Ինչու՞։ Շատ պարզ։ Որովհետև ես ծառայում եմ ոչ թե 2, այլ 3 տարի։ Առաջին հայացքից դա էական տարբերություն է, ծառայել 12 ամիս ավելի, բայց առաջին 5 ամիսները ուսումնական փուլում անցկացնելուց հետո զինվորական ծառայության մնացած 31 ամիսներից 7-ը ես անցկացնում եմ տանը, օգտվելով 2+1+1 ձևաչափից։ 2 շաբաթ մարտական հերթապահության մեջ, 1 շաբաթ տանը եւս 1 շաբաթ զորամասում։ Ամեն ամիս տուն մեկնելիս ես որևէ մեկին հոգս չեմ պատճառում։ Քանի որ ամեն անգամ որպես արցակուրտային գումար ես տանում եմ 35,000 դրամ ճանապարհի եւ տանը գտնվելու ընթացքում գրպանի ծախսերի համար։ Իմ ծառայությունն էապես տարբերվում է իր բնույթով ու բովանդակությամբ։ Ես ոչ միայն կատարում եմ հայրենիքի պաշտպանության սրբազան պարտավորությունը, այլև անում եմ իմ սեփական ապագան կերտելու առաջին ու չափազանց կարևոր քայլերը։ Իմ տարիքում դա արդեն մեծ ձեռքբերում է։ Ծառայության ավարտին իմ հաշվին փոխանցվում է 5 միլիոն դրամ, որը ես կարող եմ օգտագործել պետության կողմից առաջարկվող 3 ծրագրերով. վճարել կրթության համար, փոքր գյուղատնտեսական բիզնես սկսել կամ կատարել բնակարան ձեռքբերելու առաջին կարևոր քայլը։ Եվ գլխավորը, մեկնելով զինվորական ծառայության, ես խորապես գիտակցված ընտրություն եմ կատարում. հայրենիքը, երկիրը, ընտանիքս, ընկերներս եւ այն ամենը, ինչ սիրում եմ, սկսվում է սահմանից։ Եվ այդ սահմանը պահողը հենց ես եմ։ Զորակոչի նախապատրաստական աշխատանքները սկսվում են նախորդ զորակոչի ավարտից անմիջապես հետո։ Զինկոմիսարիատներում հիմա նախապատրաստական աշխատանքների վերջին ամենաակտիվ փուլն է։ Սահմանվում են զորակոչի օրերը, հանրապետական հավաքականում իրականացվում են աշխատանքներ զինակոչիկներին ընդունելու, նրանց հանդերձավորելու, կերակրելու, վիճակահանությունը պատշաճ կերպով կազմակերպելու հետ կապված խնդիրները լուծելու ուղղությամբ։ Աշխատանքն է սկսել նաև զինակոչիկների դիմում բողոքներն ընդունող ու քննարկող հանձնաժողովը, ցանկացած վիճահարույց հարց, որը կապված կլինի զորակոչի հետ, անմիջապես կհայտնվի հանձնաժողովի ուշադրության կենտրոնում և լիարժեք պարզաբանում կստանա։ Ավետը զինակոչիկ է, հունվարին պետք է զորակոչվի, մինչդեռ պնդում է, որ վատ առողջ է և վիճարկում է իր պիտանելիության մասին որոշումը։ Երիտասարդի համոզմամբ անհրաժեշտ է լրացուցիչ զննություն անցնել, քանի որ բժշկական 2 հետազոտությունները տարբեր պատասխաններ են տվել, մեկով ենթակա է ծառայության, մյուսով ոչ այնքան։ Նևրոզ ունեմ, տեսողական խնդիրներ, սրտի արատ ու նարվայնը։ Զորակոչային հանձնաժողովը որոշում է կայացրել եւ հայտնել, որ երիտասարդը պիտանի է ծառայության սահմանափակումով, ավետի բնորոշմամբ իր խնդիրները կխոչընդոտեն ծառայությանը, հատկապես երբ օրենքը նախատեսում է տարկետում առողջական որոշ խնդիրներ ունեցողների համար։ Եթե բուժված չենք, կարժի բուժօգնություն ցուցաբերել ու նոր տանել։ Զինակոչիկը դիմել է ձմեռային զորակոչի ընթացքում քաղաքացիների դիմում բողոքները քննարկող հանձնաժողով, ներկայացրել ստուգումների ու հայտնաբերված խնդիրների մասին վկայող փաստաթղթեր։
Հանձնաժողովը քննարկեց ու միջնորդեց նրան լրացուցիչ հետազոտության ուղարկել։ Միջնորդեց ինքոմին կատարելու լրացուցիչ ստաբանական հետազոտություններ, քանի որ 16/12/2017 թվականն այի բժշկական կենտրոնում կատարված էխոսրտագրությամբ հայտնաբերվել են միտրալ փականի պրոլապս 2 մմ, միտրալ անբավարարություն առաջին աստիճան, աորտալ անբավարարություն առաջինից երկրորդ աստիճան։ Քաղաքացիների դիմումները քննարկող հանձնաժողովը դեկտեմբերի 20-ից սկսել է աշխատանքը, այստեղ ընդունում են զինակոչիկին ու նրա ծնողներին, լսում գանգատներն ու ուսումնասիրում գործը։ Հանձնաժողովի նախագահի բնորոշմամբ զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքն ընդունելուն պես հիմնական դիմումները վերաբերում են զինակոչիկների առողջական վիճակին։ Նախկինում վերաբերում էին հիմնականում եղբոր հետ նույն զորամասում ծառայությանը կամ բնակավայրին մոտ տեղակայված զորամասում ծառայությանը, այդ խնդիրները նոր օրենքով այլևս կարգավորվել են։ Հանձնաժողովն արդեն ստացել է 50 դիմում և ամեն 2 շաբթի ու 5 շաբթի նիստերի ընթացքում կընդունի քաղաքացիներին ու կքննարկի բողոքները։ Հանձնաժողովին դիմումներ կարելի է ուղարկել մոսկովյան 5 հասցեով։ Քաղաքացիների դիմումները քննող հանձնաժողովը կգործի մինչև հունվարի 25-ը, քննարկելով զինակոչիկների ու նրանց ծնողների բոլոր դիմում բողոք խնդրանքները։ Դավիթ Դավթյան, Անդրանիկ Արթենյան, Զինուշ։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ ծանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք այլ ուշագրավ դրվագների համառոտ և մեկ տեսաշարով։ Դեկտեմբերի 18-ին Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանն ընդունել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի տեղակալ Ռոուս Գոթեմյոլերին, ով բարձր է գնահատել հայկական խաղաղապահ ստորաբաժանումների մասնակցությունը Աֆղանստանում և Կոսովոյում ՆԱՏՕ-ի ղեկավարած գործողություններին, կարևորել նոր կարողությունների զարգացման, ինչպես նաև փոխգործունակության բարելավման համատեղ ջանքերը։ Կողմերը կարծիքներ են փոխանակել անհատական գործընկերության գործողությունների ծրագրի պլանավորման և վերանայման գործընթացի շրջանակում պաշտպանական բարեփոխումների աջակցության և բարևարկության ամրապնդման նպատակ ակների գործնական իրականացումն ապահովելու հարցերի շուրջ։ Գերիների, պատանդների և անհայտ կորածների հարցերով զբաղվող հանձնաժողովի 2017 թվականի ընթացքում կատարած աշխատանքներն ու առաջիկա անելիքներն են քննարկվել վարչական համալիրում կայացած նիստի ընթացքում։ Դրական գնահատելով հանձնաժողովի գործունեությունը, Վիգեն Սարգսյանը տվել է մի շարք հանձնարարականներ, չափազանց կարևորելով գերիների, պատանդների և անհայտ կորած անձանց ընտանիքներին սոցիալական և բարեհոգեբանական աջակցություն ցուցաբերելու անհրաժեշտությունը։ Ամփոփվել են նաև սահմանամերձ համայնքներում համակարգման ենթակա հարցերի լուծման նպատակով ստեղծված միջգերատեսչական հանձնաժողովի աշխատանքները։ Ընդգծվել է, որ անցնող տարվա ընթացքում գործունքայլեր են ձեռնարկվել սահմանամերձ բնակավայրերի անվտանգության ապահովման, գործարար միջավայրի ձևավորման, շրջկենտրոնների և համայնքների միջև առկա զարգացման անհամամասնությունը հնարավորինս կրճատելու և, իհարկե, առկա սոցիալական խնդիրները լուծելու ուղղությամբ։ Պաշտպանության նախարարը կարևորել է սոցիալական հաջողված նախաձեռնություններին զուգահեռ ներդրումային կոնկրետ ծրագրերի ապահովումն սահմանամերձ համայնքներում նպաստավոր գործարար միջավայրի ստեղծումը։ Նոր Քմարաշ բժշկական կենտրոնի նախաձեռնությամբ ապրիլյան քարորյա պատերազմում զոհված Արմավիրի և Արարատի մարզերի 24 զինծառայողների ծնողներին այս շաբաթ բուժման անժամկետ սերտիֆիկատներ են հանձնվել։ 2017 թվականի հունվարից սկսած ծրագիրը կշարունակվի մինչև 18 մայիսը։ Սրտաբանական հիվանդանոցի բժիշկներն անվճար կհետազոտեն և կբուժեն քարորյա պատերազմում զոհված զինծառայողների ծնողներին։ Ծրագիրն արդեն հաջողությամբ իրականացվել է Երևանում և Շիրակի մարզում։ Մինչև մայիս այցեր կլինեն նաև մյուս մարզեր և Արցախ։ Նոր Քմարաշ բժշկական կենտրոնի տնօրեն Լիդա Մուրադյանը վստահեցրել է, որ զոհված զինծառայողների ծնողները կօգտվեն հիվանդանոցի բժշկական բոլոր ծառայություններից, խորհրդակցությունից մինչև ստենդավորում։ Բարեգործական համերգ Աճեմյանի անվան երաժշտական դպրոցում 2015 թվականին դպրոցի ժողովրդական երգեցողության դասարանի սաներն իրենց համերգի հասույթը փոխանցել էին պատերազմող Սիրիայի ժողովրդին։ Այս անգամ համերգը ազգ-բանակ հայեցակարգի շրջանակում էր կազմակերպվել։ Հովհաննես Թումանյանի 150-ամյակին ընդառաջ համերգային ծրագրում ընդգրկված էին թումանյանական ստեղծագործություններ։ Համերգի ամբողջ հասույթը կփոխանցվի զինծառայողների ապահովագրության հիմնադրամին։ Սուրբ Ծննդյան տոներին ընդառաջ Արցախի հյուսիսային հատվածում տեղակայված զորամասերից մեկի հարևանությամբ այս շաբաթ տեղի ունեցավ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մատուրի օծման հանդիսավոր կարգ։ Զինված ուժերի հոգևոր առաջնորդ Տեր Վրթանես Եպիսկոպոս Աբրահամյանի ձեռամբ օծված Մատուրը այսուհետև կծառայի որպես Աստծոտուն ոչ միայն զորամասի զինծառայողների, այլև տեղի բնակչության համար։ Զորամասի զինծառայողների համար օրը նշանավորվեց նաև մկրտության արարողությամբ։
Եվ Հայաստանում հավատարմագրված ռազմական կցորդներն այս շաբաթ այցելել են Խարբերդի մասնագիտացված մանկատուն։ Կցորդները շրջել են մանկատան տարածքում, ծանոթացել երեխաների կեցության և սոցիալական պայմաններին, առաջնահերթ խնդիրներին։ Այցի ավարտին մանկատան սաները կցորդների համար հանդես են եկել երգով ու պարով։ Միջոցառման ընթացքում երեխաներին տրվել են նաև ամանորյա նվերներ։ Տարին ավարտվում է մոտենում են տոները, որը թիկունքում ապրողների համար լիցքաթափվելու նոր տարում նոր եռանդով աշխատելու նախապատրաստվելու շրջան է։ Մինչդեռ ցանկացած տոն հանգամանքների բերումով կրկնակի զգուշավորության ու զգոնության ժամանակահատված է սահմանին կանգնած տղաների համար։ Տարիների փորձը ցույց է տվել, որ հենց տոնական օրերին է հակառակորդը փորձում ակտիվանալ և սադրանքների դիմել։ Այդ պատճառով է, որ տոնական օրերին հսկողությունը սահմանին կրկնապատկվում է։ Հովհանես Պարաշյանն է հանդիպել անձնակազմի հետ, որն ամանորը նշելու է մարտական դիրքում։ Սա ընդամենը դրվագ է դիրքապահ զինվորների ծառայողական առօրյայից, ուսումնական տագնապ, հաշված վարկյաններ և հենակետի անձնակազմը կազմ ու պատրաստ զենք ու զինամթերքով անցնում է շրջանաձև պաշտպանության։ Մարտական հերթապահություն, երկու բառ, որն իր մեջ շատ բան է ամփոփում. հայրենասիրություն, նվիրվածություն և պատասխանատվության բարձր զգացում. Հատկանիշներ, որոնց շնորհիվ միայն իջիք է դառնում ցանկացած դժվարություն։ Եվ ոչ մի նշանակություն չունի ձմեռը, առջևում ամանոր, թե սովորական օր։ Դիրքապահ յուրաքանչյուր զինվոր սահմանի իր բաժին հատվածը հսկում է վստահ և սուր աչքով։ Ողջ անձնակազմը մեր առաջնագծի պատրաստ է իր առջև դրված խնդիրը կատարելու, քանի որ նրա մարտական ոգին բարձր է, որը ամենակարևոր էլեմենտն է մեզ համարում, և սպառազինությունը, որը որ պետք է կիրառի, կարողանում է հմտորեն օգտագործել։ Առաջնագծում ամեն ինչ այնպես է, ինչպես կարգն է և ինչպես պետք է լինի։ Մարտական հերթապահություն իրականացնող զինվորների ծառայությունը հնարավորինս անվտանգ դարձնելու համար հենակետում յուրաքանչյուր ռոպեն կանոնակարգված է, հսկողությունը ուժեղացված, ազգուշությունը բացառված։ Վերջին շրջանում սահմանային իրավիճակը կայուն է, եղել են դեպքեր հակառակորդը խախտել է հրադադարի ռեժիմը, արձակել է անկանոն կրակներ, բայց անձնակազմը իր առջև դրված մարտական առաջադրանքը պատրաստ է կատարելու։ Արչևում ամանոր է, ինչը նշանակում է, որ անձնակազմի զգոնությունն ու աչալրջությունը պետք է ավելի բարձրացնել ու բազմապատկել։ Անկախ օրվա նշանակությունից ու տոնական տրամադրությունից տղաները քաջ գիտակցում են։ Իրենք առաջին հերթին զինվոր են, հայրենիքի պաշտպան։ Քանի որ արդյունքը տոնական օրեր են, փորձը ցույց է տալիս, որ հակառակորդի շարժը ակտիվանում է, բայց վստահ կարող եմ ասել, որ մեզնից յուրաքանչյուրը գիտի իր խնդիրները և ցանկացած պահի ցանկացած մարտական առաջադրանք կարող են գերազանց կատարել։ Մարտական դեպքի դիտոր շարքին մատենը բայց ոնց է մարտական։ Զորամասի հրամանատարության այցերը մարտական հենակետեր անընդհատ են, անվտանգության կանոնների հրահանգավորումը կարևոր ու մշտական գործընթաց։ Մարտական ծառայության կանոնակարգի պահանջները մեկը չեն, մի քանիսն են. անկախ իրադրությունից հրամատից դուրս չգալ, առջևի եզրից առաջ չանցնել, հենակետից հենակետ տեղաշարժվել բացառապես հրամուղիներով և այլն, մանրակրկիտ կետարկետ և ոչ մի շեղում։ Ինչպես առաջնագծի մյուս հատվածներում, այնպես էլ այստեղ մարտական հերթապահության կրման կարգն ու պայմանները համապատասխանեցված են ժամանակակից մարտ վարելու պահանջներին, հաշվի առնելով հակառակորդի կողմից կիրառվող զենքերի և հավանական գործողությունների տեսակն ու բնույթը։ 2017-ը սկսվեց ու ավարտվում է վերազինումով, ինժեներական ու ամրաշինական նոր լուծումներով։ Զորամասի հրամանատարի տեղակալը ամփոփում է տարին ու փաստում, մեծածավալ աշխատանքներ են կատարվել առաջադրված խնդիրները ավելի արդյունավետ ու գերազանց կատարելու համար։ Դիմ դիտարկման ժամանակ հակառակորդի շարժ հրադադարի խախտում տեղի չունեցել։ Զորամասի պաշտպանության տեղամասում ինժեներական նոր կառույցներ են կահավորվել, նոր համալրում ենք ստացել սպառազինության ավելի մեծ տրամաչափի, որը գնդին ավելի մարտունակ է դարձրել։ Գևորգ Աղաբեկյանը հենակետի գերազանցիկներից է։ Մարտական հերթափոխում առաջին անգամ չէ ներգրաված, սակայն հերթականը նաև խորհրդանշական է, այն վերջինն է Գևորգի ժամկետային ծառայության ընթացքում։ Զգացմունքն էլ շատ հակասական է, քանի որ ես համ ուրախ եմ, համ տխուր եմ, ուրախ եմ նրա համար, որ պետք է գնամ տուն, իմ ընտանիքին հասնեմ,
ծնողներին, իսկ տխրում նրա համար, որ պետք է թողնեմ իմ ընկերներին, որ շատ լավ ընկերներ եմ ձեռք բերել այս 2 տարվա ընթացքում։ Ընդամենը 1 ամսից զորացրվող Շարքային Աղաբեկյանը հպարտությամբ է նշում. Մարտական հերթապահությունը սուրբ գործ է, որը պետք է կատարել սիրով ու նվիրումով։ Հիշելով գլխավորը, հայրենիքի պաշտպանությունը յուրաքանչյուր հայի պատվի խնդիրն է։ Ես նոր եկող ծնողներին մաղթում եմ, որ լինեն զգոն, լինեն ուշադիր, մարտական հերթապահությունը կատարեն մեծ պատասխանատվություն կրելով, իմանալով, որ ամեն մեկը պահում է իր ընտանիքը։ Շաբաթներան զինվորական ծառայությունը կավարտի նաև Հարությունը։ Մարտական հենակետում վերջին ամանորն է դիմավորելու։ Հարությունի համար տոներն առաջին հերթին առիթ են ուժերը հավաքելու և 2018-ը նոր եռանդով սկսելու համար։ Ասում է, անցնող տարին արդյունավետ էր, աչքի է ընկել կարգապահությամբ, բարեխիղճ ծառայությամբ ու դրական այլ հատկանիշներով։ Տարին ձեռք բերումների տարի էր, խրախուսվել եմ այս տարի դասակերամանտարի տեղակալ, 17 առաջին հաշվարկի հրամանատար եմ, ճոկ հրամանատար։ Բանակ եկավ այլ պատկերացումներով, սակայն այսօր արդեն հպարտությամբ է նշում, ծառայության ու հատկապես մարտական հերթապահության ընթացքում շատ բան է սովորել, կես կատակ, կես լուրջ նաև նշում է, բանակ նոր զորակոչվող զինվորները ծառայության նոր, այլ ընտրանքային տարբերակներ էլ ունեն, թերևս իր համար նախընտրելին ես եմ ծրագիրն է։ Մեծ սիրով կցանկանայի մասնակցել, շատ ակտիվ հետևում եմ այդ ծրագրերին, շատ լավ առաջարկ է։ Տարին շուտով կփոխվի, Հարությունի պես շատերը կզորացրվեն, ոմանց համար էլ ամանորը կնշանավորվի զորակոչով ու ծառայության մեկնարկով, չափազանց կարևոր շրջան, որի ընթացքում տղաները կյուրացնեն զինվորական կարգապահությունը, կվարժվեն ծառայողական առօրյային և ձեռք կբերեն նոր հմտություններ, դառնալով հայրենիաց եզերքի նորօրյա պաշտպաններ։ Հովանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Ժողովրդի կողմից ինձ վստահված, պետական սահմանի մարտական դիրքը, պատրաստ եմ պաշտպանել ազնվիրաբար, մարտավորվում եմ ցեփորեն կրել, հայրենիքի պաշտպանի հավերժական կոչումը, լինել զգոն և խիզա, պատվով կատարել որդիական մարդկը, հայրենիքիս, եկեղեցուս, ընտանիքիս, ծնողներիս, զինակից ընկերներիս, ժամանատարներից սերը, արդանքն ու պատիվ հաստատելու համար, աստորնությամ, հզոր հավատքով, միշտ պատրաստ եմ մարդի, անոնիմ, մեր, և համայն Հայաստանի ապագայի, երդում եմ, Զինծառայողների շրջանում ընդունված է համարել, որ հայրենիքի պաշտպանը մկրտվում է մարտական հերթապահության ընթացքում, շարունակաբար կոպվում ու թրծվում վարժանքների և զորավարժությունների ժամանակ։ Օրերս պաշտպանության բանակում անցկացված գումարտակային մարտավարական զորավարժությանը հետևել են Արցախի մեր գործընկերներն ու արձանագրել զինծառայողների ներդաշնակ ու փայլուն գործողությունների առավել ուշագրավ դրվագները։ Օրերս իրենց մարտական վարպետության բարձր մակարդակը ի ցույց դնելու հերթական հնարավորությունն էին ստացել պաշտպանության բանակի զորամասերից մեկի զինծառայողները։ 3 փուլով անցկացված գումարտակային մարտավարական զորավարժության եզրափակիչ մարտական կրակով ուղեկցվող փուլին, որը խաղարկվել է Տիգրանակերտ զորավարժանում, հետևում էին նաև պաշտպանության բանակի հրամանգազմի ներկայացուցիչներ։ Զորավարժությունը ունենալով պաշտպանողական ու հակահարձակողական տարրեր, նպատակ ուներ ստուգելու կատարելագործել մասնակիցների մարտավարամասնագիտական ունակությունները, բարոյամարտական որակները, հստակեցնել ղեկավարման համակարգի խնդիրներն ու բարձրացնել ստորաբաժանումների ներդաշնակման աստիճանը։ Պայմանական մարտադաշտում հակառակորդը կիրառում էր նաև ծանր համազարգային համակարգեր, ավիացիոն և այլ ուժերու միջոցներ։ Զորավարժությունը պլանավորելիս, ինչպես նշում է զորամասի հրամանատարը, հաշվի են առնվել ապրիլյան պատերազմի փորձն ու այսօր առկա և հավանական իրավիճակային զարգացումները։
Զորավարժության թեման եւ ելակետային տվյալները ընտրելուց ընտրել ենք այնպիսի թեմա, որը համապատասխանում է մեր իրական գործողություններին մարտական ժամանակահատվածում։ Զորավարժության ողջ այս անցկացման ժամանակահատվածում սպաների հետ եւ ազնակազմի հետ անց են կացրել մարզումներ, ինչպես կլինի իրականում, ինչ կարգով կանցկացնել։ Ցուցադրել ենք նաեւ հակառակորդի կողմից նոր կիրառվող զենքերի տեսակներից պաշտպանության կարգը ու կազմակերպել նշված կարգով զորավարժությունը լրիվությամբ համապատասխանում էր իրական գործողությունների։ Անընդհատ ղեկավարում, գրագետ մարտավարություն եւ գրակային խոսման բարձր ցուցանիշներ, ահա այն հիմնական արդյունքները, որոնք արտանագրել են մարտավարական զորավարժության մասնակիցները եւ դրանով իսկ ամրապնդել այն հավատն ու վստահությունը, որ Արցախի Հանրապետության հյուսիսարևելյան սահմանակոտու պաշտպանությունը հուսալի ձեռքերում է։ Զավեն Մաթեոսյան, Արման Ավանեսյան, Մասիս Բեգլարյան, Զինուշ։ Տարին ավարտվում է, հետևաբար ավարտվում են նաև ուսումնական ծրագրով նախատեսված քննություններն ու ստուգումները։ Դրանց արդյունքները կախված են ամբողջ տարվա ընթացքում անցկացված տեսական ու գործնական պարապմունքներից։ Գործնական մարզումները հատկապես ավիացիայում կուրսանտների համար յուրօրինակ կարևորություն ու հետաքրքրություն են ձեռք բերում, քանի որ ինքնաթիռ վարել ոչ բոլորին է բախտ վիճակվում։ Օդաչուների քննաշրջանին հետևել է իմ գործընկեր Հարություն Չակմիշյանը։ Օրերը զինված ուժերի ավիացիոն զորամասերից մեկում 2017 թվականի ուսումնական տարին ամփոփվեց հերթական կիսամյակային քննություններով։ Համաձայն հաստատված պլանի զորամասի ողջ անձնակազմը ավիացիոն վարչության մասնագիտական հանձնաժողովի ներկայացնում է տեսական ու գործնական գիտելիքները։ Զինծառայողների պատրաստության որակը ստուգվում է ինչպես մասնագիտական, ծառայողական, կրակային, այնպես էլ ֆիզիկական ու շարային պատրաստականությունից, վերջինս կարևորում են օդաչուները։ Ինչքան էլ լինես օդաչու, առաջնահերթ օդաչու լինելով մեկտեղ դու զինվորական ես, իսկ շարայինը ինքը ինչքան էլ ասում ենք շարային քալվի, բայց ինքը տարիսակ է շարային կեցվածք։ Այսինքն շարայինը ինքը ասեմ, մարմնի գեղեցկությունն էլ է կախված շարանից։ Եթե դու այդ շարային կեցվածք չունեցար, դու չես կարող լինել զինվորական ու քաղաքացիական ավիացիա մեջ, եթե դուք տեսնեք օդաչուն, նույն իրանք էլ ունեն շարային կեցվածք։ Ռազմաօդային ուժերում իրականացվող ստուգումներն իրենց բնույթով տարբերվում են մյուս զորատեսակներից։ Այստեղ կարևորվում է անհատական վարպետությունը ինքնաթիռների կառավարման ժամանակ։ Ավելի զգոն ես լինում ստուգումների ժամանակ, բայց դե ասենք նենցա մենք միշտ էլ անկախ նրանից գալիս է ստուգումներ, թե չէ, մենք միշտ պատրաստ ենք ու մենք միշտ էլ ամեն օր աշխատելով մեր վրա, ուրեմն միշտ էլ լավ բարձր գնահատականներ ենք ստանում։ Օդաչու կապիտան Նարեկ Սարգսյանը չհաշված կուրսանտական ժամանակահատվածը արդեն 6 տարի ծառայում է զորամասում որպես գրոհային ավիացիայի օդաչու։ Համարում է, որ չնայած ամենօրյա թռիչքներին ու վարժանքներին, որ օդաչուին պահում են մասնագիտության մեջ, միևնույնն է, սովորելու բացը միշտ մնում է։ Օդաչու որպես ամբողջ կյանքդ է կարած թռչես, հետո այն որ ասում ասես թոշակի, նոր ասես, որ եղել եմ օդաչու։ Քազի օդաչու կյանքը այնպես է, որ դու միշտ ես սովորել ու տեղունես ու միշտ էլ պետք է սովորես։ Անդադար։ Եթե ուզում ես լինես լավ ու լինես օդաչու, պիտի աշխատես։ Երիտասարդությունը կյանքի շարժիչ ուժն է։ Ավիացիոն զորամասը համալրված է նպատակասելած երիտասարդ կադրերով, ինչով էլ պայմանավորված է ստուգումների արդյունքում գրանցված բարձր ցուցանիշը։ Գնահատվում է անձնակազմի պատրաստվածությունը և տարվա կատարվածքով կատարված բոլոր աշխատանքների արդյունքը։ Ելնելով զորամասի առանձնահատկություններից, հիմնական ուղղվածությունը տրված է օդաչուական և ինժեներա-տեխնիկական անձնակազմի պատրաստվածությանը։ Իրականացվել են բոլոր միջոցառումները տարվա կատարվածքով, մասնակցել է անձնակազմը զորավարժություններին, հանկարծակի ստուգումներին, որի արդյունքում նույնպես գնահատվում է անձնակազմի պատրաստվածության իրենց առջև դրված բոլոր խնդիրների կատարմանը։ Բոլոր առարկաներից օտաչուական անձնակազմը դրական գնահատվեց, իսկ ամփոփիչ ստուգումների գագաթնակետը օտային կրակային պատրաստությունն է։ Մենք էլ հպարտանում ենք մեր օտաչուներով և ամեն անգամ համոզվում, որ օտային տարածքների հսկողությունը հուսալի ձեռքերում է։ Հարություն Չակմիշյան, Զինուշ։
Տարեվերջյան ամփոփիչ քննություններ անցկացվել են նաև Պաշտպանության բանակում։ Մարտական հերթապահություն իրականացնող զորամասերից մեկում իրականացվել են հանկարծակի ստուգումներ, որոնց ընթացքում ստուգվել են անձնակազմի պատրաստվածությունն ու հմտությունները։ Պաշտպանության բանակի զորամասերում տարեվերջյան ամփոփիչ ստուգումների երկրորդ փուլն է։ Ինչպես մյուս, այնպես էլ մարտական հերթապահություն իրականացնող այս ստորաբաժանման անձնակազմը կիսամյակային ամփոփիչ քննությունների ներկայացել է գիտելիքների և գործնական ունակությունների պատշաճ պաշարով կազմ ու պատրաստ ապացուցելու ոչ միայն ավարտվող տարին արդյունավետ էր, այլև խոստումնալից հիմքեր են ստեղծվել առաջիկայում ևս ուսումնամարտական խնդիրները գերազանց կատարելու համար։ Յուրաքանչյուր ստորաբաժանում պատրաստ է իր առջև դրված խնդիրների կատարմանը, թե ոչ։ Նպատակը հետապնդումը տա։ Հաշվի առնելով հանգամանքը, որ զորամասը իրականացնում է մարտական հերթապահություն, հանձնաժողովի անդամները առավել մեծ ուշադրություն են դարձնում հատկապես այն առարկաներին, որոնց տիրապետումը խիստ անհրաժեշտ է առաջնագծում մարտական խնդիրները հաջողությամբ կատարելու համար։ Մենք վստահենք, որ մեր առջև դրված խնդիրը կարող ենք կատարել ցանկացած ժամանակում, և դա առաջնայինն է։ Բայց վստահ եմ, որ իհարկե ստանալու ենք բարձր գնահատականներ։ Բանակային ուսումնական տարվա կիսամյակային քննաշրջանի արդյունքները ամփոփված են, զորամասերն ու ենթակա ստորաբաժանումները ցույց են տվել բարձր արդյունքներ։ Եվս մեկ անգամ արձանագրելով, 2017-ը եղել է նպատակային, ուսումնական գործընթացը կազմակերպվել ու անցկացվել է ճիշտ ու հասցեական։ Զինանձնակազմը ունի պատրաստության բարձր աստիճան, ունակ կատարելու առաջադրված յուրաքանչյուր խնդիր։ Հովանես Պարաշյան, Արման Ավանեսյան, Սամվել Թովմասյան, Զինուշ։ Սիրելի երեխաներ, իսկական զինվորը պետք է լինի ֆիզիկապես ուժեղ, կարողանա դիպուկ կրակել, կարողանա պահել ռազմական գաղտնիքը։ Հակառակ դեպքում թշնամին… Լավա։ Շատ լավա։ Վերջը չասեցիր, ճիշտ են ասում, որ շատ լարվածավիճակը դիրքերում։ Դե պատմի, ինչ կա դիրքերից։ Մամ, դու չգիտես, որ ռազմական գաղտնիքը չեն բարձրացնում։ Ապրես։ Յուրաքանչյուր քննությունից ու ստուգումներից հետո հայտնի են դառնում լավագույն զորամասերն ու զինծառայողները։ Նրանց գրանցած արդյունքները կարևորվում են ու գնահատվում, դառնալով մասնագիտական առաջխաղացման համար որոշիչ գործոններից մեկը։ Զինուժի ավանդական պատիվունեմ էջը ներկայացնում է զինվորական փայլուն ճանապարհ անցած հրամանատարի։ Գնդապետ Հովսեփյանը մարտական հերթապահություն իրականացնող զորամասերից մեկի առաջին դեմքն է։ Նրա աշխատանքային ժամերը չեն սկսվում ու ավարտվում գրաֆիկով։ Նա հրամանատար է ամեն ժամ և ամեն րոպե, և նա իր զինվորի կողքին է ամենաանհրաժեշտ պահին։ Գնդապետ Վահե Հովսեփյանին հանդիպեցին զորամասում ու անմիջապես շարժվեցին դեպի զորավարժարան։ Տարեվերջյան ամփոփից ստուգումներն են ընթանում։ Զորամասը քննությունները հանձնում տարբեր առարկաներից։ Մինչև Վաշտի կազմով մարտական հրաձգությամբ զորավարժության մեկնարկը, գնդապետ Հովսեփյանը քննական հանձնաժողովի անդամների հետ ստուգում է թիրախները, անձնակազմի պատրաստության աստիճանը, տալիս վերջին ցուցումներն ու հետևում զորախաղի ընթացքին։ Գրակային խոցման ամենակարևոր էլեմենտը ղեկավարումն է։ Ջոկերի ժամանատարներ, մանրամասը նայում եք, ուսումնասիրում եք, դաշտը, խնդիրները ճիշտ եք դնում, կրակը թողնել, կրակը ղեկավարեք ամենամանրամասն ձևով, պետք է թիրախները լավ ուսումնասիրել։ Վստահ է, իր զինվորները մարտավարական առումով ցույց են տալու բարձր պատրաստվածություն։ Այդպես էլ եղավ, գրեթե բոլոր թիրախները խոցված են, զորավարժությունը գնահատվում է լավ։ Սա ոչ թե 1-2 օրվա, այլև տարիների քրտնաջան աշխատանքի գնահատականն է, ոչ միայն հրամանատարի, այլև այն անձնակազմի, ովքեր անմնացորդ նվիրումով են ծառայում հայրենիքին, զոր ու գիշեր անում ամեն հնարավորը ավելիին տիրապետելու համար։ Այսօր արդեն արդյունքները տեսանելի են բոլորին։ Գնդապետը վստահ է, թիմային աշխատանքում հաջողության հասնելու համար ամենից առաջ թիմի յուրաքանչյուր անդամի անձն է պետք հարգել։ Կարծում եմ, որ արդյունքների ցուցանիշների բարձր մակարդակը ապահովում է ստորաբաժանման հրամանատարների օր ու գիշեր աշխատանքը և ընդհանուր կոլեկտիվի համախմբվածությունը։ Պարոն գնդապետ, պահպանության հատվածում մարտավարական իրադրությունը ամփոփող է, հակառակորդի կողմից հրադադարի խախտումներ չեն եղել, գումարտակ իրադարի հաղտագծով տեղական մայորվելու է։ Թրծված սպա, բարձրագույն սպայական ուսադիրներ և հրամանատարական տարբեր պաշտոններ զբաղեցնելու համար առաջին քայլերը Վահե Հովսեփյանն արեց 1995 թվականին, ընդունվելով Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարան։ Ապա ուսումը շարունակեց Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում ու նշանակվեց որպես հետախուզական դասակի հրամանատար, ապա Վաշտի հրամանատար, մոտոհրաձգային գումարտակի շտաբի պետ, գումարտակի հրամանատար։ Մասնագիտականը կատարելագործեց Ռուսաստանի Դաշնության ռազմական ակադեմիաներից մեկում ու նշանակվեց զորամասի հրամանատարի տեղակալ, շտաբի պետ և հրամանատար։ Ընդհանուր առմամբ շուրջ 23 տարի ծառայում է զինված ուժերում։ Ամենամեծ ձեռբերումը համարում եմ հարգանքը զինվորների նկատմամբ։
Արգանքը հայրենիքի նկատմամբ, որը տարիների ընթացքում ձևավորվել է։ Ընդհանուր առմամբ, որ բանակի սպա եմ, բանակի գնդապետ եմ, համարում եմ նույնպես ձեռբերում, որ 17-18 տարի սահմանում ծառայելուց հետո ես ոչ մի անգամ չեմ վարանել։ Վարժարանի սանից մինչև գնդապետ ու երկու տասնամյակ մարտական հերթապահության մեջ։ Գնդապետ Հովսեփյանը վստահ է, հենց մարտական հերթապահությունն է նորընծաս պայի համար լավագույն վայրը ռազմաուսումնական հաստատությունում ստացած գիտելիքներն իցույց դնելու, կայացման ու որպես հայրենիքի պաշտպան ինքնադրսևորման համար։ Տարիներ շարունակ ձգվող ծառայողական գերհագեցած առօրյա պարտավորությունների ու պատասխանատվությունների շղթա, տագնապ ու անհանգստություն, որ շարունակվում է զոր ու գիշեր։ Կա իմ մեջ են մտածելակերպը, որ ամեն վարկյան հնարավոր է հակառակորդ ինչ-որ սադրանք կատարի, բայց իմանալով անձնակազմի բարեհոգեբանական վիճակը, մարտական պատրաստության վիճակը, բարձր կատարողականությունը, մի տեսակ հանգստություն կա, որ անձնակազմը գիտի իր մարտական խնդիրը կարող է կատարել, ու վստահ եմ, որ այսօր մեր շարքերում կան մարդիկ, ովքեր որ պատրաստ են հերոսանալու, պատրաստ են հայրենիքի համար իրանց գիտելիքը, իրանց կյանքը տան։ Բայց չեմ կարծում, որ կարա հրամանատար մարտական հերթապահություն ստանձնող զորամասում հանգիստ։ Նա պետք է միշտ գումեջ տագնապտ կողքի տնի ու միշտ հասկանաս, որ կարա հակառակորդի շուրջ սանձարձագործություն կատարի։ Բազմազբաղ առօրյայի գերակշիռ մասը գնդապետը մարտական դիրքերում է անցկացնում։ Մարտական հերթապահություն իրականացնող անձնակազմի մարտունակությունը, բարոյահոգեբանական պատրաստվածությունը, սանիտարահիգիենիկ վիճակը, սննդի որակը, այս ամենը հրամանատարի մշտական ուշադրության կենտրոնում են։ Մարտական հենակետերում ավելի անմիջական ես ծառայողների հետ։ Մարտական հենակետերից կախված է ստորաբաժան, անձորամասի մարտական խնդրի ճիշտ կատարումը։ Չկա մի բան, որ չսիրեմ, թե առօրյա գործունեությունը, թե մարտական հերթապահությունը, բայց առանձնահատուկ ուզեմ նշեմ, որ մարտական հերթապահությունը իմ համար ավելի հոգեհարազատ։ Հրամանատարը շրջում է հենակետում համապատասխան ցուցումներ ու հրահանգներ տալիս, նկատված դերություններն ու բացթողումներն անհրաժեշտ է հրատապ շտկել։ Շատ կարևոր եմ համարում, որպեսզի հենակետի անձնակազմը կարողան արագ գործել, զբաղեցնել թաքստոցներ, քողարկված տեղանքներ, քողարկման միջոցները միշտ պետք է օգտագործել և թարմացնել։ Խնդրում եմ դրա վրա մեծ ուշադրություն դարձեք հենակետի ավակ ու անձնակազմի մոտ պետք է մշտապես անցկացվի նմանատիպ զրույցներ, որպեսզի անձնակազմը գիտակցի դրա կարևորությունը և առավելությունը։ Մարտական դիրքը միավորել է հրամանատարին, պայմանագրային ու ժանկետային զինծառայողներին, նրանց համար դարձել տուն ու հարազատ միջավայր։ Ինչ խոսք, մարտական հերթապահությունը դյուրին գործ չէ, ուժերի գերլարում է պահանջում։ Սակայն գնդապետ Վահե Հովսեփյանն իր զինվորական կարիերայի օրինակով է հաստատում ու ենթականներին հորդորում. հայրենիքը մեկն է ու հայրենիքի պաշտպանությունը բոլորի պարտքն է։ Զավեն Մաթևոսյան, Անդրանիկ Արթենյան, Զինուժ։ Փորձված ու գրագետ հրամանատարի կերպարը չափազանց կարևոր է հատկապես նոր սերնդի համար, առավել ևս պատանիների, որոնք որոշել են իրենց կյանքը առաքելության վերածել։ Մոնտե Մելքունենի անվան ռազմամարզական վարժանի սաները հենց այդ պատանիների թվում են։ Ընդամենը մի քանի տարի անց նրանք մեր բանակի ապագա սպայակազմի առանցքն են կազմելու։ Վարժանն այս շաբաթ ամփոփեց ուսումնական տարվա առաջին կիսամյակը։ Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանում առաջին կիսամյակի վերջին ուսումնական օրն էր, իսկ վերջին ուսումնական օրը տոնական էր։ Դեռ վաղ առավոտից վարժարանի ողջ անձնակազմը անսովոր երուզերի մեջ էր, սակայն մինչև տոնական ընթրիքը վարժարանի սաներին ուղված առաջիկա տոների արդիվ շնորհավորական խոսքով հանդես եկավ վարժարանի պետ Գեղամ Սարգսյանը։ Պարոն Սարգսյանը տեղեկացրեց, որ ամանորյա տոները վարժարանի սաները կանցկացնեն ընտանեկան հարկի ներքո։ Հատուկ շնորհավորում եմ մեր մեծ եղբայրներին, մեր զինծառայողներին, որոնք հիմա կանգնած են դիրքերում և այնտեղ են անցկացնելու իրենց ամանորը։ Ես ցանկանում եմ, որ այս տարին լինի խաղաղ։ Մեր վարժարանի անունից շնորհավորում եմ բոլոր հայ ազգի ամանորն ու սուրբ ծնունդը, ցանկանում եմ նրանց խաղաղ, հաջողություններով լի տարի։ Առաջին կիսամյակի ավարտի և գալիք տոների արդիվ սաներին հանձնվեցին պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի ամանորյան նվերը, էլեկտրոնային գրադարաններ։ Միջոցառմանը ներկա էին նաև Մաշտոց հասարակական կրթամշակութային հայագիտական հանդեսի խմբագրակազմի ներկայացուցիչներ և մտավորականներ։ Մաշտոց հանդեսի խմբագիր Գագիկ Աթաբեկյանն էլ վարժարանին հանձնեց մի առիթով նկարիչ Մաքսիմ Գիքինյանի իրենց խմբագրությանը նվիրած Մոնտե Մելքոնյանի դիմանկարը։ Ճաշարանում վարժարանի անձնակազմին տոնական ընթրիքներ սպասում և պաշտպանության նախարարության զորական երգի համույթը։
Նայորը Համբարձումյան, Վահե Այվազյան, Անդրանիկ Արթենյան, Զինուշ։ Եթերում Զինուշն էր, շարունակեք հետևել բանակային անցուդարձին, նաև առցանց բաժանորդագրվեք YouTube-յան մեր էջին և դիտեք մեր պատրաստած տեսանյութերը դրանց հրապարակման պահին։ Իսկ մենք զինվորական կարգապահությամբ կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և ցտեսություն։